Այդամի միան քրտնաջան աշխատանքների շնորհիվել եւ մարզիչների խորհուրդների շնորհիվ։ Եվ որի համար ես պատրաստվել եի գնացի եւ արեցի։ Իսկ բան անվստահություն համիջը վերջին վարկյանը որ միգուցե ռեկորդը կստանա։ Եթե անվստահություն լիներ չէլ գնա։ Խանգարող ոչի բան չկա։ Հիմա ազդական քաշս մի քիչ ավելացել եմ դրա արդյունքում հրում վարժությունը ավելացել է, որը շատ կարևոր է իմ համար, որովհետև միշտ հրում վարժությունից էի տուժվում, շատ լավ հիշվող, շատ հետաքրքիր առաջնությունը, շատ լավ կազմակերպված, ամեն ինչ շատ լավ եւ մեր պլանավորածի պես ընթացավ։ 213-ը քո երբևէ այդ ցուցանիշը ունեցել ես։ Ես 215 բարձրացել եմ մարզումների ժամանակ։ Վեսերը կարող էի բարձրացնել, էլի։ Ուղղակի հատկապես երկրորդը շատ ավելի մոտ էր։ Այդ բանին ինչ։ Ուղղակի չստացա։ Մնացել էր դալիջում դու, երկու պատխոտ ու էլ ոչ մեկ։ Ես գիտեմ, ես բարերով չեմ կարող ասել, ինչ է կատարվում այդ սուղակի։ Ես գիտեմ, ինչ կատարվեց այդ։ Բայց արդեն ես ինքս համարում եմ։ Ես անգամ շատ լավ եմ։ Ավելի շատ։